Kadirova hatata e talis Erdoğan'ın Türkiye'yum Dudayev'i anvamp aygi batselu hamar. Erdoğan'a Germanya'yı norantir kansleri het araçin iske rachos azrutyum nşel e vor Türkiye'n inçpes nakhkinum, aijım nuynpes tsankanum e mtnel Evromiutyun. Hayastan'ın ու Թուրքիան բանակցում են դիվանագիտական հարաբերություններ սկսելու սահմանները բացելու մասին։ Կապ կա այս ամենի միջև, կարծես, շտոտը պաշլոնի տակ, չէ։ Սեղ Քադիրովը չի փրկի թե Բաքուդա, Ձինուցը, Արմյանի։ Դեռ կհասկանանք հայերի կշիռը, կարևոր է, որ հայերը հասկանան իրենց սեփական կշիռը, կհասկանան։ Գրառումը կատարել էր Արա Արայանը իր Facebook-յան էջում։ Բայց երկու բոլորին, մենք նոր Արցախից վերադառնալիս մի թեթև ընդհարում ունեցանք ադրբեջանցի զինվորների հետ, ովքեր հաստացի հայոցին մեզ, որին մենք պատասխան տվեցինք հենց մեքենայից, չնայած որ ռուս խաղապահները խնդրեցին, որ հեռանանք, երկրորդ դիրքերում մեզ կանգնեցեցին հենց ադրբեջանցի զինվորների պահանջով, որպեսզի ստուգեն մեքենան, չնայած որ մենք ասացին մենք ով ենք եւ հասկանալով մարդիկ թե իսկապես որ այդ պրովոկացիան եղել էր ադրբեջանցիների կողմից, ուրեմն տեսեք ինչ տեղի ունեցավ, մեզ բաց թողեցին, ինչ տեղի ունեցավ անցակետում բարիս բունի մաստով ռուս խաղապահները փորձեցին կանգնեցնել մեզ, կանգնեցեցին այսպես ստուգելու համար եւ հենց այդ պահին ադրբեջանցի զինվորները զենք քաշեցին դնեք բարի համար, հիսկավորեցին ամբողջովին իրենց ավտոմատները եւ սկսեցին հայհոյել, որին մենք պատասխան հայհոյանք տվեցինք, դա տեսագրությունը, զայնագրությունը ունենք, պատասխանեցինք մենք եւ ռուս խաղապահները խնդրեցին միանգամից ամիջապես ձեռքով արեցին, ասացին անցեք, որից հետո մի եւս մեկ անցակետ անց մեզ կանգնեցեցին ադրբեջանցիների խնդրանքով, որպեսզի ստուգեն մեր մեքենաները, չնայած մեր մեքենաների մեջ ոչինչ չկար, մենք այցելել էինք Արցախ, մեր հայրենիք, մեր հողի վրա ենք. Եվ բացատրություններ ստանուց հետո ռուս խաղապահները շատ մեծ, կարելի ասել, մարդկային մոտեցում ցույց տվեցին, հասկանալով, ասելով, որ մենք հասկանում ենք, որ նրանք են պրովոկացիա անում, նրանք են մեզ դրդում քայլերի, որոնք համար հետագայում խոսում է, որ ըստեյության այս կամ այն մարդը, չգիտեմ, իրեն ծայրահեղական կամ ծայրահեղ ձևով պահեց։ Ես համենայն դեպս որպես հայ, մեր տաների հետ ովքեր այսօր հենց հիմա գտնվում են մեքենայի մեջ, ում հետ մենք ճանապարհում ենք դեպի նորից վերադառնում ենք Հայաստան, մենք չենք պատրաստվելու հանդուրժել ադրբեջանցիների պահվածքը եւ ամեն մի հայհոյանքին կրկնակի հայհոյելու ենք, եթե սենց պահել պատահի, նրանք հաջորդ անգամ ստիպված են լինելու կրակել։ Չենք թույլ տալու, որ ադրբեջանցիները մեր հայրենիքի մեջ մեզ բորձեն, կպնեն եւ դրա պատասխանը չստանան, դա չի լինելու։ Թող իրանք լավ իրան ճակազին դա օղանեն եւ այն որ իրանք զենքով էին, մենք անզեն էինք, մենք հեռացանք այդտեղից միայն ռուս խաղապահների խնդրանքով, եթե ոչ համենայն դեպս այդտեղ ոչ հենց մի քանի օկու մեր հետ կտանեինք, բայց գերի չէինք ընդնելու։ Սա վերաբերում է հենց ադրբեջանցիներին եւ այն մարդիկ, ովքեր որ այսօր խոսում են, որ ադրբեջանցիներ հետ կարելի է խաղաղ կամ չգիտեմ բարեկամաբար ապրել, հաստացի զուտ մեքենայի անցնելուց բարիս բունի մաստով տարբեր տեսակի հայհոյանքներ հնչեցին, զենքը ուղղելով մեր վրա, որին մենք ի պատասխան անզեն պատասխանել ենք, հայհոյել ենք, ունենք այդ ձայնագրությունը ու պատրաստ ենք յուրաքանչյուր պա պետք է լինի ատամներով կրծենք յուրաքանչյուր ադրբեջանցու կոկորդը, հանկարծ մի վայրկյան չկասկածեք դրա մեջ։ Ձեր բախտը վերելա, որ ադրբեջանցիների բախտը վերելա, որ ռուսներ, ռուս խաղապահները պրոստը բարիս բունի մաստով են, որ իրանց բերանացի կրկնում իրանց խորքեր, ասում են պաբրացկի, պրոբլեմ նետու, բրատե, իդիդե, պաժաուստը։ Բայց էլի եմ ասում, իրանց բախտը վերելա, չգիտեմ մենք ինչքան ենք էսի հանդուրժելու, ինչքան պետք է յոլա տանենք մեր հողի մեջ ես իրավիճակը, որտեղ Արցախ այսելուց իմ հողը, իմ հայրենիքի մեջ պետք է ադրբեջանցին մեզ հայոյի ու մենք չգիտես ինչի պետք է ինչ որ մարդկանց կարծիքով պատասխան չտանք, ախորժակներիդ քացախ, աշկներիդ վերևը երազանքներ կտենակ, այն որ ոնց չգիտեմ, ճիշտ ասած ջղայնությունից չգիտեմ ինչ բառեր օգտագործեմ, չեմ ուզում հայհոյանքներ ասեմ, չեմ ուզում հայհոյեմ,
Չեմ ուզում ինչ-որ ավելի կոպետ բառապաշար օգտագործեմ։ Ես չեմ կարծում, որ դա ազգայնականին, հայ ազգայնականին վայել պահված կլինի։ Բայց ելի եմ ասում, ձեր հերը ադրբեջանցիներ, մենք անիծելու ենք։ Այն մարդիկ, ովքեր որ պատասխանատու են ու մեղավոր են այս ամեն ինչի համար, դուք պատասխան եք տալու սրա համար։ Դուք սարդ այս ամեն ինչի համար պատասխան եք տալու։ Այս երկրի համար մենք աղբյուր ենք գործել, մենք կանգնելու ենք մեր արցախցիների, մեր աղբյուրների կողքին, մենք կրծելու ենք այն ադրբեջանցու կոկորտը, ով կփորձի նմաստացնի այն, ով կփորձի հայոյի։ Եթե նրանք մտածեն, որ մենք անզեն ենք, որ ասում ենք այս անսակետերով, ու իրանք կարան մեզ, հայոյին ու իրանք պատասխան չեն ստանալու, իրանք գլուխները պատին են տվել։ Այդ հայոյին պետք է նիկիշնենք, զենք չունենք, բայց քարով ձեր գլուխը կվածենք, քարով, այդքանը հաստատ իմացեք։ Այսօր հրավիրված ասելուսում ԱԺ Հայաստան խմբակցության պատգամավորներ Աննա Գրիգորյանն ու Գեղան Մանուկյանը անդրադարձան մեկ տարի առաջ Շնուկում տեղի ունեցած իրադարձություններին։ Պատգամավորները հայտարարեցին, որ պաշտպանության նախկին նախարար Վաղարշակ Հարությունյանը ՈՒՌԴ պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն են ստորագրել հայկական զորքերը Շնուկից հետ քաշելու փաստաթուղթը։ Ուղիղ մեկ տարի առաջ Շնուկում ադրբեջանցիներն իրենց GPS սարքերով մոտենում էին հայկական գյուղերին եւ ասում էին. «Սա մեր տարածքն է, այստեղ պետք է տեղակայվենք»։ Եվ ըստ էության GPS-ով գծում են մեր սահմանները։ Եվ Նիկոլ Փաշինյանը կառավարության տարբեր ներկայացուցիչներ ասում են, որ բանավոր փոխհմբարման հիմքով են առաջ եկել։ Մենք շարունակաբար տարբեր հարցումներ ենք ուղարկել կառավարություն, ԱԱՑ, ՊՆ, ինչպես նաև սահմանապահ զորքերին։ Այսինքն տարբեր ձևերով փորձել ենք հասկանալ, թե ի վերջո ինչ փաստաթղթի հիման վրա են տեղի ունեցել այն գործընթացները, որոնք եղել են մեկ տարի առաջ Շնուկում։ Մեր հանրությունը մեկ տարի անց պետք է տեղեկանա, թե այսօր, երբ ադրբեջանցիները կանգնացեն Շնուկում և վերահսկում են մեր ստրատեգիական նշանակության միջպետական եւ համայնքային ճանապարհները, ի վերջո ինչ փաստաթղթի հիման վրա է դա տեղի ունեցել, որը մինչեւ այսօր մեզանից թաքցվում է եւ փաստացի մեր մեջքի հետեւում է ստորագրվել, ասաց Աննա Գրիգորյանը։ Ըստ նրա, պատերազմի ընթացքում Նիկոլ Փաշինյանը Շնուկում համայնքապետերին ասել է, որ պետք է Շնուկի ինքնապաշտպանությունը կազմակերպել։ Համայնքապետերն էլ խիստ տարակոսված հարցնում են, բայց ինչու պետք է Շնուկի ինքնապաշտպանությունը կազմակերպել, ի վերջո ինչ պատճառներով է առաջնագիծը հասնելու Շնուկ, որ մենք պետք է ինքնապաշտպանությունը կազմակերպենք։ Համայնքապետերն ակտիվ հրամատավորվում են, լայնածավալ գործողություններ են իրականացնում, և դրանից հետո դեկտեմբերի 17-ին հրաման է գալիս, որ պետք է զորքերը հետ գան, որոնք տարբեր հատվածներում մինչև 20 կիլոմետր առաջ են եկել այսօրվա ադրբեջանցիների տեղակայման վայրից։ Տեղի բնակիչները հարցնում են, ինչ է նշանակում պետք է հետ գանք, դրանով չենք կարողանալու մեր անվտանգությունը ապահովել, մենք պատրաստ ենք մինչև վերջ կանգնելու»։ Վաղարշակ Հարությունյանը հիմիջայլոց ասում է, «Դե գնացեք, մենք ձեզ հետ չենք, կարողանում եք պաշտպանել, պաշտպանեք»,» ասաց նա։ Այս մասին գրմեր Արմեդյան։ ՌԴ փոխվարչապետը այսօր կլինի Երևանում։ Այսօր Երևանում տեղի կունենա հայ-ռուսական տնտեսական համագործակցության միջկառավարական հանձնաժողովի նիստը։ Նիստի ժամանակ, որպես ՌԴ ներկայացուցիչ, կմասնակցի փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկը։ Նա տարածաշրջանային կոմունիկացիաների վերաբացման Հայաստան-Ռուսաստան-Ադրբեջան աշխատանքային խմբի համանախագահներից է։ Հիշեցնենք, որ օրեր առաջ ՌԴ փոխվարչապետն Ադրբեջանում էր։ Հաղորդագրության համաձայն Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը ՌԴ փոխվարչապետի հետ հանդիպմանը քննարկել են Երկկողմ աշխատանքային խմբի գործունեությունը, կոմունիկացիաների բացման վերաբերյալ հարցեր։ Օվերչուկը Բաքվում մասնակցել էր նաև ռուս-ադրբեջանական հարաբերությունների ներկա վիճակը և հեռանկարների ինտեգրացված գործընթացների համատեքստում խորագրով համաժողովին։ Իր ելույթի մեծ մասը ռուսաստանցի Պաշտոնյան նվիրել է Եվրասիական տնտեսական միությանը շեշտելով, թե միության հետ համագործակցությունը ադրբեջանի համար նոր հնարավորություններ կբացի։ Հավելենք նաև, որ Օվերչուկը նոյեմբերի 5-ին կրկին Երևանում էր։ Այս մասին գրում էր առաջին ԵՄ-ը։